Բարև ձեզ, սիրելի երրորդ դասարանցիներ։ Հուսամ բոլորդ լավ եք եւ շարունակում եք ոգևորությամբ ուսումնասիրել մաթեմատիկա առարկան։ Մաթեմատիկայի այսօրվա դասի թեման է թվի բազմապատկումը 10-ով եւ 100-ով։ Մեր նպատակն է այն, որ տեսադասի ավարտին կարողանանք դրված թվերը բազմապատկել 10-ով եւ 100-ով։ Նախ եւ առաջ եկեք միասին վերհիշենք կլոր տասնյակները։ Դրանք էին 10, 20, 30, 40, 50, 60, 70, 80, 90։ Այսինքն այս թվերից յուրաքանչյուրը իր մեջ որոշակի քանակությամբ տասնյակ է պարունակում։ Եկեք տեսնենք։ 10-ը պարունակում է 1 հատ 10-ը, 20-ը պարունակում է 2 հատ 10-ը, 30-ը պարունակում է 3 հատ 10-ը եւ այսպես շարունակ, մինչեւ հասնենք 90-ին։ 90-ը պարունակում է 9 հատ 10-ը։ Բոլորիս հայտնի է, որ այսպես 10-երը իրար գումարելու փոխարեն մենք պարզապես կարող ենք այն արտահայտել բազմապատկման միջոցով։ Այսինքն գումարվող թվերի քանակը բազմապատկենք գումարվող թվին, այսինքն կստացվի, որ 10-ը հավասար է 1 անգամ 10-ը, 20-ը հավասար է 2 անգամ 10-ը, 30-ը հավասար է 3 անգամ 10-ը, 40-ը հավասար է 4 անգամ 10-ը, 50-ը 5 անգամ 10-ը, 60-ը 6 անգամ 10-ը, 70-ը 7 անգամ 10-ը, 80-ը 8 անգամ 10-ը եւ 90-ը 9 անգամ 10-ը։ Ինչպես արդեն նշեցինք, այստեղ գործ ունենք բազմապատկման գործողության հետ։ Այսինքն գործ ունենք արտադրյալի, արտադրիչի եւ արտադրիչի հետ։ Ձեր բոլորի ուշադրությունն եմ հրավիրում առաջին արտադրիչների եւ արտադրյալների տասնյակների կարգում գրված թվերի վրա։ Տեսեք, 10-ը հավասար է 1 անգամ 10-ը։ Այստեղ առաջին արտադրիչը 1 է։ Ուշադրություն դարձնենք, որ արտադրյալում տասնյակների կարգում եւս 1 է։ Վերցնենք 20-ը։ Առաջին արտադրիչը 2-ս է եւ դարձյալ արտադրյալի տասնյակների կարգում 2-ս է։ 30-ի դեպքում նույնը, առաջին արտադրիչը 3 է, իսկ արտադրյալի տասնյակների կարգում նորից 3 է։ Ուշադիր դուք ինքներդ նայեք մնացած բոլոր օրինակներին եւ համոզվեք, որ առաջին արտադրիչները եւ արտադրյալի տասնյակների կարգում գրված թվերը նույնն են։ Այստեղից մենք պետք է կատարենք այնպիսի եզրակացություն, որ թիվը 10-ով բազմապատկելիս ստացվում է նույն թիվը, պարզապես կողքից ավելանում է 1 հատ 0։ Եկեք այլ թվերով եւս փորձենք։ Տեսեք, 17 անգամ 10-ը։ Նախորդ օրինակների նախորդ փորձի հիման վրա ես պարզապես գրել եմ 17 եւ այդ 17-ին աջ կողմից ավելացրել եմ 1 հատ 0։ 22 անգամ 10-ը։ Նույն սկզբունքի համաձայն արտադրյալում գրել եմ 22, պարզապես նրա աջից կցագրել եմ 0։ 35 անգամ 10-ը, հավասարը 350, այսինքն 35 աջից կցագրված 1 հատ 0։ Հաջորդ օրինակներում առաջին արտադրիչը եռանիչ թիվ է, սակայն դա ոչինչ չի փոխում, սկզբունքը չի փոխվում։ Մենք 215-ը բազմապատկում ենք 10-ով եւ արտադրյալում 215-ը նույնությամբ գրում ենք, պարզապես նրան աջից կցագրում ենք 0։ Նույնը 192-ի դեպքում։ 192 անգամ 10-ը հավասար է 1920։ Այսինքն արտադրյալում 192 եւ նրան է միացել 1 0։ 167 անգամ 10-ը հավասար է 1670, այսինքն 167 եւ աչից կցագրված 1 0։ Այսպիսով այս ամենը ընդհանրացնենք եւ ներկայացնենք սահմանման ձևով։ Կլինի այսպես. Թիվը 10-ով բազմապատկելու համար պետք է այդ նույն թվին աչից կցագրենք 1 հատ 0։ Եկեք անդրադառնանք 100-ակներին։ Հիշենք, որ կլոր 100-ակները սրանք են. 100, 200, 300, 400, 500, 600, 700, 800, 900։ Այս 100-ակները պարունակում են որոշակի քանակությամբ 100-ակներ։ Օրինակ 100-ի մեջ կամ 1 հատ 100-ակ, 200-ի մեջ 2 հատ 100-ակ, 300-ի մեջ 3 հատ 100-ակ եւ այսպես շարունակ մինչեւ 900-ակի մեջ կա 900-ակ։ Ինչպես տասնյակների դեպքում, 100-ակների դեպքում էլ այս ամենը ներկայացնենք բազմապատկման գործողության միջոցով։ Կունենանք, որ 100-ը հավասար է 1 անգամ 100, 200-ը հավասար է 2 անգամ 100, 300-ը հավասար է 3 անգամ 100, մնացածը կարդացեք ինքնուրույն։
մինչև 900, 900-ն էլ իր հերթին հավասար է 9 անգամ 100։ Տեսեք, առաջին արտադրիչները միանիշ թվեր են։ Եկեք ուշադրություն դարձնենք առաջին արտադրիչներին եւ արտադրյալների հարյուրյակների կարգում գրված թվերին։ Տեսեք, որ դրանք լրիվությամբ նույնն են։ Առաջին օրինակի դեպքում 100-ը հավասար է 1 անգամ 100։ Առաջին արտադրիչը 1 է, հարյուրյակների կարգում գրված թիվը եւս 1 է։ Առաջին արտադրիչը հաջորդ օրինակում 2 է, արտադրյալների հարյուրյակների կարգում նորից 2 է։ Այսպես շարունակ բոլոր թվերը իրար համընկնում են։ Այսինքն, այստեղ եւս կարող ենք գալ այն կարծիքին, որ եթե թիվը բազմապատկում ենք 100-ով, արտադրյալում ստանում ենք այդ նույն թիվը եւ նրան կցագրված 2 զրոներ։ Դիտարկենք այլ օրինակների վրա։ Օրինակ 18 անգամ 100-ը հավասար է 1800։ Ինչու՞, որովհետև 100-ով բազմապատկելիս մենք արտադրյալում գրում ենք թիվը նույնությամբ, այսինքն 18 եւ նրան աճից միացնում ենք 2 հատ 0, այսինքն պատասխանում դառնում է 1800։ 27 անգամ 100, դարձյալ նույն սկզբունքով արտադրյալում գրում ենք 27 եւ նրան աճից ավելացնում ենք եւս 2 0։ Դա 100-ի 2 0-ն է։ 162 անգամ 100։ Տեսեք, այստեղ գործ ունենք առաջին արտադրիչը եռանիշ թվի հետ։ Սակայն սա մեզ ընդհանրապես չպետք է վախեցնի, որովհետև մենք գիտենք 100-ով բազմապատկելու սկզբունքը։ Ինչ թիվ ուզում է լինի, այն արտադրյալում գրում ենք եւ վերջում ավելացնում ենք 2 հատ 0։ Տվյալ դեպքում 162-ին ավելացնում ենք 2 հատ 0 եւ ստանում ենք 16200 թիվը։ Վերջին օրինակում դարձյալ առաջին արտադրիչը եռանիշ թիվ է՝ 218 անգամ 100։ Պատասխանում ստացել ենք 21800։ Այսինքն 218 թվին պարզապես աճից կցագրել ենք 2 հատ 0։ Այս օրինակներից կարող ենք կատարել եզրակացություն եւ այն ներկայացնել սահմանման ձևով։ Կստացվի այսպես. թիվը 100-ով բազմապատկելու համար պետք է թվին աճից կցագրենք 2 հատ 0։ Այսպիսով մեր դասը ամփոփենք։ Մեր դասի թեման էր թվի բազմապատկումը 10-ով եւ 100-ով։ Մենք սովորեցինք եւ վստահ են, որ լավ ենք հիշելու, որ թիվը 10-ով բազմապատկելու համար պարզապես պետք էր այդ թվին աճից կցագրել 1 հատ 0, իսկ թիվը 100-ով բազմապատկելու համար պետք էր պարզապես նույն թվին ավելացնել 2 հատ 0։ Սիրելի աշակերտներ, շարունակեք մեծ ոգևորությամբ ուսումնասիրել մաթեմատիկա առարկան։ Իսկ առայժմ ես ձեզ ասում եմ հաջողություն եւ մինչ նոր հանդիպում։